Ուղակին եւ խորությանը ուղակի փորձեմ մի քանի հարցերի անդրադառնալ, այնքանով ինչքանով կստացվի։ Ես խնդրում եմ ինձ ճիշտ մեջ բերել, մշտապես երբևէ փորձում եք ինձ մեջ բերել, ոչ թե լավություն անելով ինձ, ոչ թե իմ համար անձամբ, այլ ուղակի, որովհետև հաճախ այդ հարցերը առնչվում են մեր բոլորի ընդհանուր անվտանգային հարցերի։ Ես ուզում եմ կրկնել այն մեջբերումը, մի նախադասություն, որը դուք մոտավորապես ասում եք, որը ցնցել է համացանցը, ես ամենևին չեմ ասել այն ձևակերպմամբ, որը դուք մեջբերեցիք, ես ասել եմ այն, ինչ ասել եմ, ձայնագրվածը կարող եք տալ նայել, ես ասել եմ, որ ադրբեջանական 5 կետանոց առաջարկներում ըստ էության անընդունելի բան չկա, ուրիշ բան, որ այդ առաջարկները ամբողջապես չեն հասցեագրում համապարփակ խաղության ողջորակարգը, եւ մենք ելնելով դրանից հավելյալ առաջարկներ ենք տվել, ամբողջացնելով օրակարգ, եւ ահա այդ ամբողջական օրակարգի շուրջ մենք պատրաստ ենք սկսել բանակցությունները։ Կարծում եմ չափազանց էական նրբություններ կան այդտեղ։ Նորից եմ խնդրում ուղղակի հանուն մեր բոլորի համատեղ միասնական պետականության անվտանգության ճիշտ մեջ բերեք գոնե այդ առանցքային մասերը։ Եվ սխալ մեկ վերնագրեր են։ Մեկ մյուսը, ուրեմն լռություն, շարունակենք բանը։ Ես ձեզ մեղադրանք, Ժորժ ջան, մի վարքյան էլի, թույլ տվեք խնդրեմ խոսել, ես մեղադրանք չի հասցեագրում ձեզ, եթե այդ մեջ բերում եք վերնագրերը, ապա այդպիսի վերնագրեր դրած լրատվամիջոցներին եմ հորդորում, որովհետև միշտ չի որ սենսացիա կամ շատ կլիքերի եւ լայքերի դիվիցա պետք ընկնել, դա վերաբերում է այդտեղ ստար եւ ստորակետ էական նշանակությունը։ Մտահոգություններից խոսեցիք եւ վտանգներից, պարոն Ռուստամյան, եւ այստեղ չեմ կարող չասել, որ հենց այդ վտանգների եւ մտահոգությունների խորը դիտակցումն է, որ մեզ ստիպում է ասել այն, ինչ ասում ենք եւ անել այն, ինչ անում ենք, բացառապես այդ մտահոգությունների։ Ես հաճելիորեն զարմացած եմ Տիկին պարգամավորի մի բառից, մի ձևակերպումից, դա ընդհանրապես ես սովորաբար կրկնում եմ, եղել է առիթ նաեւ հրապարակապ, այո, մեր մղումները, մեր մոտիվացիան եւ անձամբ իմ եւ մեր բոլորի, դա հայ ազգի հարատեվությունն է հայկական պետականության շրջանակներում, ինքնիշխան պետականության շրջանակներում։ Եվ ես ուզում եմ մեկ անգամ եւս արձանագրել, որ մեր բոլոր ասելիքները եւ անելիքները բխում են սրանից։ Եվ երբեմն նայելով ձեր ասացներն ու արածները, ես չեմ տեսնում հակառակ կողմում կամ զուգահեռ կողմում, ինչպես կուզեք ձևակերպեք, այդ մտահոգությունների լիարժեք ըմբռնում։ Եվ այստեղ պիտի մի փոքր նաև անդրադարձ կատարեմ 42,000 կիլոմետրի։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, մեզ հետևող հայաստանցիներ, արցախցիներ, սփյուռքահայեր, եկեք այս հարցը մեկընդ միշտ պարզենք։ Մեզ մեղադրանք առաջադրվում ձևակերպմամբ, թե մենք ժառանգություն ենք ստացել 42,000 կիլոմետր հայրենիք եւ հիմա ունենք 33-4 մի վարկյան։ Ահա, ուրեմն եկեք հասկանանք, դա ի վերջո ամբողջ 42,000, ենթադրում եմ, ներառում է Ջաբրայելը կամ Ջրականը, Զանգելան, Աղդամը, մյուս տարածքները, որոնք հայկական դիվանագիտությունը տարիներ շարունակ անվտանգային գոտի է անվանել եւ բանակցել է դրանք վերադարձնելու ադրբեջանական վերահսկողության տակ, վերադարձնելու ադրբեջանի վերադարձնելու պայմանների շուրջ։ Ես կարծում եմ ամբողջ բանակցային պատմությունը սրա մասին է։ Բնականաբար պայմանները, եթե որ ասում եմ, նաեւ նկատում եմ Արցախի կարգավիճակ, բայց բանակցությունների ընթացքում ինչ-ինչ բաներ դիմաց, զոր օրինակ Արցախի կարգավիճակի դիմաց, ճանաչման դիմաց, ներերություն ես ավարտեմ, բանակցվելա այս 7 շրջանները կամ 5+2, 7 տարբեր ստացիաներում տարբեր էական կանոչ այնքան բանի վերադարձնելու շուրջ։ Հիմա ներերություն, եթե մեզ մեղադրանք առաջադրվում, որ մենք ստացել ենք 42,000 կիլոմետրանոց հայրենիք, բայց հիմա ունենք 34 նոյա թվային ճշգրտությամբ հիմա ես կդժվարանամ ասել,
Եվ հիմա մենք ունենք այդքան հայրենիք, ապա ներողություն, եթե այն հայրենիք էր, ապա հայրենիքը բանակցելու շուրջ էր բանակցում, ես լավ չեմ հասկանում, ուրեմն եկեք հստակ ասենք, որպեսզի մեր ժողովրդին մոլորության մեջ չգցեն, որովհետև մեղք են այս մարդիկ, մեղք այս ազգը, չի կարելի շարունակել խաբել նրանց, գոյություն ունեն ինչ-որ մտքեր և գոյություն ունի համաշխարհային իրականություն, կոնկրետ աշխարհաքաղաքական, ռազմաքաղաքական իրողություններ. Եվ մենք պիտի շարունակենք գործադրել մեր բոլոր ջանքերը, որպեսզի գոյություն ունեցած բարդագույն ռազմաքաղաքական իրավիճակում հնարավոր առավելագույնը ապահովենք մեր ազգի համար, վերադառնամ այդ բանին, մոտիվացիային, ձգտելով պահպանել, ելնելով նրանից, որ պիտի պահպանենք մեր ազգի հարատևությունը, մեր ինքնիշխան պետականության շրջանակներում և սահմաններում. Նորից ուզեմ կրկնել, պետք է անկեղծ խոսել ժողովրդի հետ և ելնել, ահա, այս մղումներից, և ես շատ լավ տեղակ եմ, ես տեղակ եմ, պարոն Ռուստամյան, ույլ տվեք ավարտի բանախոսը, պարոն Ռուստամյան, ես ընդհանրապես փորձում էի ասել, որ եկեք խոստովանենք, որ այդ մեղադրանքը, որ ուղղվում է մեզ, անհիմն, ընդհանրապես, ես այսքանով, պարոստանամ, բայց սա բան չէ, ձեր բանավեճը չի, լրեք պարոն Ռուստամյան, ձեր հերթը չի խոսելու, խնդրում, թույլ տվեք ավարտի, և նաև ուզում եմ անդրադառնալ, ժողովրդ հնարավորությունի ձեր ելույթներ լսիմ ելույթներ, պարոստանամ, կդադարեք վերջի վերջո ընդհատել է, ասում եմ դադարեք ընդհատել է, թույլ տվեք ավարտի բանախոսը, ես ես գնում եք բանացելու, պարոստանամ, ես վերադառնամ իմ ելույթին, ուրեմն նաև ուզում եմ ասել, որ ինձ անչափ զարմացնում է Տիկին Գրիգորյանի ասածը, թե ինչի շուրջ, ժողովուրդ իրավունք ունի իմանալ, թե ինչի շուրջ է բանակցվում, այ շարունակելով քիչ առաջ ընդհատված խոսակցություն, ուզում եմ ասել, և նաև նախորդիվ մեր ունեցած խոսակցություն, ուզում եմ ասել, որ երբ որ սկսվում են բանակցությունները, մենք իհարկե կտեղեկացնենք, ես քանի անգամ արդեն ասեցի, մենք կարծում ենք, որ ես ինչի հիման վրա, այդ բանակցությունները պիտի սկսվեն, այդ բանակցությունները ցավոք, առարկայական բանակցությունները, առայժմ չեն սկսվել, հետևաբար չեմ կարող ձեզ ասել ինչի շուրջ են բանակցվում, բայց լավ կլինի, որ այդ մեր մոտեցումը կիրառվեր կամ հիմա էլ նույնիսկ ուշչի կիրառվի այո նախկինում տեղի ունեցած բանակցություններին, ցավոք սրտի այժմ կարող ենք արձանագրել, որ հանրային քարոշչամեքենայով այլ բանա խրախուսվել և քարոզվել ազգին և իրականում փակդրների հետևում այլ բանա բանակցվել, մենք դա չենք անում, այդքան շնորհակալություն, հարգելի գո